On the way to Karabakh, I've always stopped at the foot of Mount Ararat. Over these 35 years of filming the conflict between Armenia and Azerbaijan, I've witnessed the return of the storks every year, always to the same nest and the same partner. A love story for this land. Արագիլները շատ նման են մարդկանց, շատ նման են, երբ որ իրանք ունենում են վիշտ, կան մարդիկ, որ ունենում են վիշտ, կարող են այդ վիշտը տանեն, հաղթահարեն, ապրեն, շարունակեն, կան մարդիկ, ովքեր որ չեն կարողանում եւ այդ վշտի մեջը մնում են ու մի օր մահանում են այդ վշտի պատճառով. In the village, bread making is a ceremony. It's something shared, an exchange where people recount the legend of the storks, an allegory of Armenian history, filled with drama, loyalty, and eternal return. Արագիլները գալիս են միշտ զույգով, մեկը մենակ վերադարձավ ու տխուր էր ու երբ որ հաց էին թխում կանայք, թոնիրի բերանը բաց էր մնացել ու այդպես այդ արագիլը եկավ իա ոնց որ վիշտը չկարողանալով հաղթահարել, ընկավ այդ թոնիրի մեջը եւ մահացավ. The dream of an independent and Armenian Karabakh was equally burned into flames on the 19th of September 2023. The victorious Armenians drove out the Azerbaijanis in the early 1990s. Now abandoned by Russia, their protector, too busy in Ukraine, Azerbaijan won with the support of its Turkish neighbor, and an entire nation prepares to flee. Հետո որոշեցի, հիշեցի, որ նկարների մասին, մեր դիպլոմների մասին, բերեցի մենակ այս ալբոմը կարողացա վերցնեմ, որտեվ տեղ չկար լրիվությամբ, պետք ոտի տակ դնելու համար մենակ այս վերցրեցի, մնացածը պատշգամբուկ փեչ ունեինք դրած, քանի որ արդեն լույս գազ չկար, վերադրեցի, սկսեցի վառել այդ նկարները, որտեղ չի ուզում, որ ուրիշ ոչ մեկը տեսնի դա։ Վառելով զգում էի, որ ինչ էին կանում մեր անցյալն էի կայրում, մեր ապրած տարիները, որ արդեն մենակ կմնա մեր հուշերում, նկարները, որ նայում ենք, հիշում ենք մեր անցյալը, այդ ամենը արդեն չկար։ In the space of 48 hours, all of Karabach's 130,000 Armenians abandoned their homes, their stories, their past. Only cameras from brother countries could capture Azerbaijani's victory. Images from the Qatari channel Al Jazeera are the sole and final echoes of a tragedy the world prefers not to see. Վերջին դռան ձայնը մինչև հիմա իմ ուղեղի, իմ մտքերի, իմ երազներում է։ Ինչ է նշանակում քո ծննդավայրի, քո պատմական երկրի, քո տան, քո պապերի, քո եղբայրների արյուն թափված հողում դու կառուցել ես տուն, օջախ ու այդ օջախի դուռը փակում ես վերջնականապես։ Ավտոյի մեջ նստած ասեմ, բա ես խոսքի որ գնում եմ Հայաստան, ինչ ունեմ դեղ պատմելու, ինչ պիտի ասեմ։ Ասեցի մի րոպե սպասեք, գնացի մեր հայաթից հող վերցրեցի, ծաղիկս վերցրեցի հետս, բերեցի ստեղ մեր հողում, մեր ոնց որ ես իմ հողում լինեմ։ The Azerbaijani flag, opposite the Armenian one, marks the new border. Like a closed door to a country, to Karabakh, or Artsakh, as the Armenians call it, a land that no longer exists. After centuries of presence, the Karabakh Armenians were forced to flee to neighboring Armenia. A painful mass migration. Crossing the border,
the town of Goris is a first haven of peace, a stopover on the road to Yerevan, the capital of Armenia, which is ready to welcome its brethren expelled from Karabakh. But some find it impossible to leave the border. And for them, the town of Goris, the first stop, becomes the end of the journey. Երբ մենք դուրս եկանք արդեն, ես մտածում էի, ասեմ, չէ, այնտեղ ես գնում եմ Երևան, ինչ անեմ։ Քանի որ Գորիսը իմ Արցախից ավելի մոտ է, ես մեկ-մեկ այդ օդը ինձ թվում է, այդ օդը ես շնչում եմ Արցախի այն քամին, որ բերում է այն օդը, ինձ թվում է մեկ-մեկ ես շնչում եմ այդ օդը։ Դրա համար ես մնացի սահմանում, սահմանամերձ Գորիսում։ Others head to Yerevan. Thousands take the road to Ararat. Արարատը խոժորված էր, քանի որ նաև ինքն էր այդ ցավը մեր հետ կիսում։ Մառախլապատ Արարատը, բայց կանգուն ինչպես հայ ժողովուրդը, պանդուխտ ինչպես հայ ժողովուրդը, տանջված, հալածված ինչպես հայ ժողովուրդը։ Hovhannes runs a roadside stall. The grandson of a survivor of the 1915 genocide, for whom the horrendous mass migration brings back dark memories. Մենք ականատես եղանք ցեղասպանության, մենք լսել էինք մենակ ցեղասպանության մասին ու մենք ականատես եղանք։ Մենակ կարայինք պատկերացնեինք, բայց մենք մեր աչքերով տեսանք։ 15 թվականը աչքիս առաջ եկավ, որ մարդիկ սենց շարանով գնում էին, ուղղակի այս մարդիկ մեքենաներով ու իրանք գալիս էին չէին իմանում ինչա լինելու իրանց վերջը դաժե այստեղ, որովհետև իրանք այստեղ ոչինչ չունեին, ոչ տուն, ոչ մի բան։ Շատ դժվար է։ On this journey of no return, there is a common cause: saving children and elderly parents, the only treasures left. Now they must find shelter. 13 հոգի մի ավտոյով 2 օր ճանապարհ ենք եկել, 2 սուտկա։ Երեխեքը սոված, մեկին կաթ չուներ, մեկին հաց չուներ։ Շատ դիժե ճանապարհով անց ընկացալ, շատ։ Երեխուն պատկերացրու, այս երեխան հələ այնքան էր։ Ոչ կաթ կարտակ, Սառը ջրով կաթ սարքվեիք տալ երեխուն, այնքան որ գոյատևի մինչև հասնենք, այս երեխեն ճանապարհին վատացավ, սովածությունից ուշագնաց եղավ, զոռով հետ բերին։ It's time for school for young Arpi Sarkisyan. A moment of peace for her and the 45 other young refugees who attend school in the poor suburbs of Yerevan. Aside from their Karabakh mountain accents, they almost seem like any other children. But born and raised in war, they carry with them horrific traumas that teachers struggle to soothe. Տեսանք, որ խփում են ամեն մարդու տաներին, այնտեղ մարդիկ կային։ Փախչում են, որտեղ խփել են այդ տանը, այդ մարդիկ չէին կարող դուրս գալ։ Հիշում ես դա։ Այո։ Եվ հիմա լավ ես այստեղ։ Այո։ Ինչու։ Որտեղ կռիվ չի։ Մենք Արցախից եկել ենք ստեղ, մեր համար լավ չի, մեր հայրենիքը կորցրել ենք, եկել ենք ստեղ։ 2 անգամ տեղափոխվել ենք, մի անգամ եկել ենք ստեղ, նորից գնացել ենք Արցախ, մեր համար դժվար է այս բաները, որ ստեղ կռիվ սկսի, պետք է եթանք Ռուսաստան կամ Չի սկսվի, այստեղ ոչ մի կռիվ չի սկսվի։ Մենք այստեղ կարող ենք մեկս մյուսին ընկեր լինել, չէ, մի բան արեք, տրամադրվեք երեխաներ, մենք պետք է խաղաղություն ստեղծենք, մենք կարող ենք լավ սովորել, մեր սովորածով կարողանանք ինչ անել,
Ինչ անել, երեխաներ, գիտելիքով, մենք մեր խելքով պետք է հաղթանակենք։ Հասկանում ես ինչ եմ ասում, էլ հետ գնալ չկա, ինչա, պատերազմ չկա, որ մտածենք պատերազմ է լինելու, գնանք ուրիշ տեղ։ Սա մեր երկիրն է, մենք սիրում ենք մեր երկիրը, մեր տունը։ Ոչինչ, կգա ժամանակը դուք ձեր տունը կունենաք, բան չկա։ Officially, Armenia did everything to welcome the refugees. They were given a monthly allowance of 120 euros, the minimum wage. I met up with my friend Haik, who, to save money, now lives away from the capital, even if it's where the job market is most concentrated. Այսօր առավոտյան արթնացա այն զգացողությունով, քանի որ երեք պայմանավորվել էի աշխատանքի համար, սուրճ խմեցի, լոգանք ընդունեցի, թրաշվեցի, արդուկեցի շորերս, կոշիկներս փայլեցրի ու որ մարդ էլ ինձ տեսնի, ասի, այ օրինակելի մարդ, քանի որ իմ գործն էլ խոհարարության հետ է կապված, պիտի անթերի լինի իմ տեսքը։ Իհարկե շատ դժվար է, մեր կյանքը Ղարաբաղցիների, արցախահայերի 80%-ի կյանքը շատ դժվար է, քանի որ ամեն մի սրոյից պիտի սկսեն, շատերը ուշքի չեն գալիս այս ցավից մինչև հիմա։ Դժվար է, շատ դժվար է, բնակարանի առումով, աշխատանքի առումով։ He's ready to do anything to find his place in his new homeland. If he doesn't, he'll leave. Over 20,000 refugees have left the country, most of them settling in neighboring Russia in search of housing and work. While the initial welcome in Armenia was voluntary, fraternal and generous, some are starting to see the refugees as a source of trouble, or worse, as cheap, exploitable labor. Many live in denial and imagine returning home to Karabakh by force if necessary. A desire, a fantasy that people like to play over in their minds. Սին բառնվազն տեսանելի ապագայում դա իրատեսական չէ։ Իհարկե կարևոր է իրատեսական պատկերը ներկայացնել նաև փախստականներին, որովհետև նրանցից շատերը շարունակում են, ինչպես դուք նշեցիք, ապրել պատրանքներով, հույսերով, որ հնարավոր է օրինակ ինչ-որ հանգամանքների պարագայում պայմաններ ստեղծվեն այդ վերադարձի համար։ Գիտակցում ես, որ ամենայն հավանականությամբ վերադարձ չի լինելու եւ այդ վերադարձի հավանականությունը շատ ցածր է։ Այո, դա զգացողություն է եւ այդ զգացողությունների հետ բոլոր մարդիկ ստիպված են լինելու մինչեւ կյանքի վերջ ապրել։ These screens show portraits of the Armenian leaders of Karabakh, captured and accused of war crimes and terrorism by Baku. Their trial is closed to observers and the international press, an unfair trial denounced by the European Parliament. Tonight, at the Moskva Cinema downtown, will be the premiere of a film celebrating the heroes of the war. And yet, despite these tributes, people in Yerevan want to make a fresh start, forget Karabakh, and live in peace. In Independence Square, Haik struggles to hide his dismay. 10 euros for a day's work is barely enough to cover the rent of his modest home. Քիչ հոգնել եմ հոգեբանորեն, թե ֆիզիկապես գործ մանգալուս, բայց դե իմ կամքը ուժեղ է, մեր հայազգի կամքը ուժեղ է, արցախահայերին նամանավանդ կպայքարենք ու հուսով ենք ամեն ինչ լավ կլինի։ Yesterday's heroes, the refugees from Karabakh, have become second-class citizens. Many are struggling to find work and dignity.
This situation that upsets Ter Hovhannes. I knew him a long time ago in Karabakh. He was a priest wielding a Kalashnikov. Today, he is the last remaining confidant of a sacrificed generation who now lie in the Heroes Cemetery in Yerevan. Մշակութային արժեքներ, եկեղեցիներ, банքեր, մեր տները, մեր հարազատ օջախները, որ ձգեցինք, եւ ունենք մեր պապական գերեզմանը, հայրս, մայրս, բոլորը գտնում են այնտեղ, բայց 23 թվականի սեպտեմբերի վերջին, երբ որ ասացին բոլորը պիտի թողնեն Արցախը, կային մարդիկ, որոնք իրենց հետ իրենց զոհվածների շիրիմները չթաղեցին, հենց իրենց հետ էլ տեղափոխեցին Հայաստան, Երևան. As an ultimate provocation, images of desecration appeared on social media, demonstrating the victors' impunity. Only satellites flying over the closed borders document the organized destruction of Armenian monuments. International NGOs have denounced the disappearance of 2 churches. Centuries of history erased. Ilham Aliyev had promised to drive out the Armenians like dogs. Mission accomplished. He can finally savor his triumph and trample the flag of Artsakh, of Karabakh. He wants to be a builder emperor. They've taken several billions of petrodollars for the great return of the liberated territories. Eventually, it is expected that 1 million Azerbaijanis will settle here. The project has been declared a national priority, a new showcase to the world of the power of Baku's overlord. Իրանք իսկապես բավականին մեծ ներդրումներ են արել Լեռնային Ղարաբաղի տարածքում, բայց ես կարծում եմ, որ դա հիմնականում քարոզչական բնույթ ուներ։ Շատ են բողոքները համացանցում, քանի որ գիտենք, որ լուսաբանումը այդ տարածքներից այնքան էլ շատ չէ եւ այնտեղ գնում են լուսաբանման միայն այն լրատվամիջոցները, որոնց թույլ է տալիս Ադրբեջանի իշխանությունը։ After the obliteration, it's time for replacement. Modern cities and towns based on the stylish concepts of smart cities or smart villages are hastily being built but seem artificial, like Potemkin villages. The cameras struggle to conceal the lack of spectators at the visits led by the president and his wife, the vice president. Keys are generously gifted to volunteers attracted by the free apartments, tax exemption, and the allowances promised for several years. A perfectly staged choreography. Եվ այո, թեև Ադրբեջանի իշխանությունը հայտարարել է, որ մեծ թվով հնարավորություն է ստեղծելու, որ մեծ թվով ադրբեջանցիներ տեղափոխվեն եւ ապրեն Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում, սակայն նկատում ենք, որ դա մեծ թիվ այդպես էլ չի գրանցվում. Even if they're few in number, the return of Azerbaijanis driven out of Karabakh by former Armenian victories is being carefully recorded by President Aliyev's regime. A narrative and smiles, closely monitored by state cameras. Re-elected president for the 4th time, with 95% of the vote, Aliyev ordered the destruction of Stepanakert's Armenian parliament building. Neither souls nor stones were allowed to remain to tell their story. Հայկական հետքը Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքից վերածվում է ու սա դարերի մասին է, հա, դարերի պատմություն է, դա 10 կամ 20 կամ 70 տարվա մասին չէ, դարերի պատմություն է, առաջին անգամ է, որ Լեռնային Ղարաբաղի տարածքում հայ չի ապրում, հայ չի մնացել եւ իհարկե սա մեզ հայերիս համար շատ ցավալի է. While satellites document and provide evidence, social media permeates society and is used as a weapon for many fantasies.
Tateviq Khachaturian prefers to connect with her dreams, which bring her back to the statue of Tatik and Papik, the grandmother and grandfather who watched over her childhood in Stepanakert, Karabach's beloved and lost capital. Ես սովորաբար չեմ նայում ադրբեջանական տեսանյութեր եւ խնդրում եմ իմ բոլոր հարազատներին եւս չուղարկել ինձ այդպիսիք, որովհետեւ դրանք ցավ են պատճառում, որովհետեւ դրանք ինձնից հետոյի մասին են եւ ոչ իմ կյանքի մասին, բայց այդ տեսանյութը տարբեր էր այնքանով, որ ինձ ուղարկեցին եւ ասացին, տես, որ քո պատշգամբից լվացք է փռած, ինչը նշանակում է, որ քո տունը նոր տերեր ունի եւ ինքը շատ հպանցիկ էր, բայց ես տեսա լվացքը փռած անշնորհք ձևով, որը որ ընդունված չէր իմ քաղաքում, մեր քաղաքում եւ ընդհանրապես Արցախում կար հստակ ձև, թե ինչպես պետք է փռել լվացքը եւ ըստ այդմ պետք է գույներով համապատասխան լինեին, պետք է ձևերով համապատասխան լինեին, չափերով, իսկ այդ լվացքը փռված էր շատ հպանցիկ, առանց ինչ-որ էմոցիոնալ բան հաղորդելու լվացքին, այսինքն դա ուղղակի նման էր շոր չորացնելու եւ նման չէր իմ պատշգամբից փռած սովորական լվացքին։ Հիմա այն վարձով տանը, որտեղ որ մենք ընտանիքով մնում ենք, չկա լվացքի պարան, ես չորանոցի վրա եմ չորացնում լվացքը եւ ոչ թե սիրուն չափերով գեղեցիկ փռում եմ դեպի բակ, բայց եթե անկեղծ ասեմ, ես չունեմ էլ ցանկություն հիմա դա անելու, որովհետեւ դա ակտուալ էր, դա գեղեցիկ էր, դա իմն էր եւ լավն էր հենց Ստեփանակերտում։ Երևանում ես մի քիչ ես չեմ, ինչպես որ ծաղիկը երբ որ կտրում ենք, այն էլի շարունակում է որոշ ժամանակ գեղեցիկ թվալ, բայց այն արդեն կենթանի չէ, հիմա Արցախի ժողովրդի հետ այդ նույնն է տեղի ունեցել, հիմա մենք այո կանք, բայց մենք թոշնում ենք։ Մեր կյանքը թառամում է։ Եվ դա երևի բնական է։ I promised myself I'd find a woman and bring her the footage from our first meeting. I searched for a long time and found her beyond the mountains, in Vaik, a remote town, several hours' drive from Yerevan. I had filmed her in a hotel room in Stepanakert, where she had taken refuge in 2016. We talked about the war, her son, and her abandoned house. Շատ կուզեմ վերադառնամ, շատ։ Բայց կամ բայցեր։ Չեմ ուզի նորից ասենք, նորից ես որ 92-ին փախել ենք, ես եղել եմ 5 տարեկան, տես 2016-ը փախել ենք, տղաս 5 տարեկան է։ Չեմ ուզի նորից 20 տարի անցնի, նորից նույն բանը կատարվի, բայց շատ կուզեմ, որ վերջնականապես խաղաղություն լինի, որ յուրաքանչյուրը կարողանա վերադառնա իր տուն։ Բայց երևի հնարավոր չի։ Քանի որ մեր հարևանը թուրքն է։ 1992, 2016 and 2023, each time, Marineh was forced to flee her home. A picture of resilience, the portrait of a woman driven by the power of her dreams. Երբ որ նայում եմ երկնքին սավառնող թռչուններին, միշտ համեմատում եմ մեզ հետ, ասում եմ նրանք էլ են չվում են, մեկ այլտեղ բույն է սարքում, բան, միշտ նախանձում եմ նրանց, ասեմ, միշտ ասում եմ, մենք էլ թեկուզ մի օրով Աստված թևեր տար մեզ հայրենիք գնալու համար, թալիշ կգնայի պարտադիր, եթե թևեր ունենայի, այնտեղ կգնայի առաջինը կգնայի պապական գերեզման, տատիկ պապիկի գերեզմանը նրանց կասեի, որ հնարավորություն չունենք իրենց այցելելու, չմտածեմ, որ մենք իրենց մոռացել ենք։ 30 years of war, and the border has closed on Karabakh, the lost country. At the foot of Mount Ararat, only the stalks remain. No border can stop their migration.
I hope many of them will return to build their nests.